Հունաստանի հետ տնտեսական ուժեղ կապեր ունեցող Կիպրոսը Հունաստանի տնտեսության անկման պատճառով կանգնեց սնանկազման եզրին։ Կղզի, որի տնտեսությունն այսօր մեծապես կախված է ոչ միայն Եվրոպական միության գտասրտությունից, այլ նաև օտար երկրների քաղաքացիների ներդրումներից։ Կիպրոսում այսօր բանկերը շարունակում են մնալ փակ, իսկ կանխիկ դրամ տրամադրող բանկոմատների մոտ հերթերը օրեցօր աճում են։ Սա նշանակում է, որ բանկերը շարունակում են կորցնել իրենց գումարները, որտեղից արտահոսում են նաև օտար քաղաքացիների կողմից ներդրված գումարները։ 10%-ի կորպորատիվ հարկի դրույքաչափը երկար տարիներ է այստեղ գրավել օտար ներդրողներին։ Կիպրոսի բանկերում միայն Ռուսաստանն ունի մոտ 31 միլիարդ դոլարի ներդրումներ։ Կիպրոսում այսօր բնակվում է Ռուսաստանից ժամանած 20,000 ընտանիք։ Գերմանական լրատվամիջոցները վերջերս հրապարակեցին գաղտնի տեղեկություններ այն մասին, որ Ռուսաստանի օլիգարխները հենց Կիպրոսում են իրականացնում դրամի լվացում, մի հանգամանք, որը Եվրոպական միությանը ստիպում է Կիպրոսին դրամական հատկացումներ կատարելու համար պարտադրել ծանր պայմաններ։ Օրինակ, Գերմանիա իշխանությունները պիտի գերմանացներին ապացուցեն, որ այդ հատկացումները չունեն ռուս օլիգարխներին ֆինանսավորելու նպատակ։ Սակայն Կիպրոսը միայն ռուսների նախընտրելի ապաստանը չէ։ Այստեղ են հաստատվել վերջին տասնամյակների ընթացքում հակամարտությունների մեջ հայտնված մի շարք այլ երկրների քաղաքացիներ՝ Հյուսիսային Աֆրիկայից, Արևելյան Եվրոպայից, Բալկաններից։ Մեծ Բրիտանիան, որը Կիպրոսում ռազմական մի քանի հենակետեր ունի, վերջերս ռազմական միոթանավով 1 միլիոն եվրո հասցրեց այս կղզի, որպեսզի այստեղ տեղակայված իր ուժերի անդամներն ու նրանց ընտանիքները ազատվեն բանկերի հետ կապված խնդիրներից։ Սա մի օրինակ է, որը ցույց է տալիս, թե ինչպես է Կիպրոսը այսօր երևում Եվրոպայից։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։